Բենզինի եւ դիզվառելիքի գները Հայաստանում շարունակում են նվազել։ Նախորդ տարվա նույն ժամանակահատվածի համեմատ 60 դրամով նվազել են դիզելի, ինչպես նաեւ ռեգուլյար եւ պրեմիում տեսակի բենզինի գները։ Հիշեցնենք, միջազգային շուկայում նավթի գները դեռ 1 տարի առաջ գրեթե կրկնակի նվազել էր։ Հայաստանում, սակայն, գնանկում տեղի ունեցավ միայն 1 տարի անց։ Տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովի գնահատմամբ գնանկումը հնարավոր է դարձել հոկտեմբերից շուկայում նոր խաղացողի հայտնվելու արդյունքում։ Հանձնաժողովի վերլուծական վարչության պետ Գնել Ալավերդյանի խոսքով, ինչպես շուկայի երկու խոշոր CPS և Flash, այնպես էլ նոր Max Petrol ընկերությունը բենզին ձեռք է բերել միջնորդ Rosneft Armenia ընկերության միջոցով, սակայն մրցակիցների համեմատ ավելի էժան գներով։ Մեր նախկին ուսումնասիրություններով մենք եկել ենք այն եզրահանգման, որ այդ գնային փոփոխությունը պայմանավորված է, մեծապես պայմանավորված է նոր ընկերությանի հայտ գալով, այսինքն նոր ընկերությունը սկսել է ավելի էժան գներով բենզինի ձեռքբերումներ իրականացնել եւ ներմուծումներ կատարել, ինչի արդյունքում էլ նաեւ մեր երկրում նվազել է բենզինի մարածախ վաճառքի գները։ Անցած շաբաթ դիզբարելիք ներկրող երկու խոշոր ընկերություններից մեկի Flash-ի ղեկավար Բարսեղ Բեգլարյանը վարչապետ Կարեն Կարապետյանի հետ հանդիպմանը բողոքեց, որ իրենք այսօր զրոյական շահույթով են աշխատում։ Սա դաշտի բացման հետևանք է, որտեղ որ մտել են նոր խաղացողներ։ Այսօր պետք է իրական պատկերը լինի, որ շուկայում պետք է լինի 50 դրամ բարձր, իսկ այսօր 330 դրամ է շուկայում բենզինի դիզվառելիքի գինը։ Դա ուրախություն մեր ժողովրդին, ուրախություն մեր սպառողներին, բայց մենք եկամուտ չենք ունենալու, ոչինչ, նորմալ է, այսինքն մենք շահույթը զրոյի վրա ենք։ Ինչ վերաբերում է մրցակցությանը, դա շատ շուտ դգալուա կարգավորվի։ Տնտեսական մեկնաբան Բաբկեն Թունյանի կարծիքով խոշորների եկամուտ չստանալը Հայաստանի դեպքում կարող է նշանակել ուղակի սովորականից քիչ եկամուտ ստանալ, ինչն էլ ամենայն հավանականությամբ խոշոր ընկերություններին դժգոհելու առիթ է տվել։ Իսկ գնանկումը ըստ նրա դեռ պարզ չէ, թե ինչի հետևանք է։ Մրցակցությունը ով է դա պայմանավորված, թե այլ հանգամանքներով դժվար է ասել։ Օրինակ նշվում էր, որ բենզինի գների անկումը պայմանավորված է երրորդ խաղացողի մուտքով, բայց այդ երրորդ խաղացողի տվյալները շատ անհասկանալի են, պարզ չի, թե դա ինչ ընկերություն է, մեծ հաշվով նորաստեղծ ընկերություն է։ Այսինքն խոշորները կարող են եկամուտ չստանալ, եթե հայտնվում է մեկ այլ խոշոր, որը վայելում է պետական հովանավորչությունը կամ ինչ-ինչ լծակներ է բանեցնում։ Բաբկեն Թունյանը հնարավոր է համարում նաև որակի հաշվին գների նվազեցումը։ Օրինակ մեկը գրել էր, որ տեստ եմ արել ու 15% գինը ժանանուց հետո նկատել եմ, որ 15%-ով էլ պակաս եմ քշում, այսինքն քիչ ճանապարհ եմ ասնում, չեմ իմանում քիմիական նրբերանգներին ծանոթ չեմ, բայց հնարավոր է բենզինի հետ ինչ-որ ուրիշ նյութ խառնել, որի արդյունքում իր այդ օգտակար գործողությունը կնվազի ու ավելի էժան կլինի, բայց ավելի անորակ։ Ավելենք, որ այսօր եւ զրոյական շահույթից բողոքող Flash-ը եւ մյուս խոշոր ներգրող CPS-ը ողջ օրվա ընթացքում խուսափեցին պատասխանել ազատության բանավոր եւ գրավոր հարցումներին։